Y como lo consigo tras de ti, muriendo por ti, dime qué por mí, brother. Sen kahramanın cindin patrası. Stop. Daha ne yapayım ki ya? Ես նա սարին հանից ու ուղղում։ Առաջի համար։ Հատի բանդը շատ տարակ։ Իս ապակի։ Մենա մարդ առջան թողան շատ շատ Հայտիվատրում սատարի պրոսենալատարդում պետրեցայի Հարաբաղին մարվական ակումբի նախագահ Արմեն Հայրապետյանը։ Ringin herhalde bu. Çünkü ben cümdeyim. Karşıdan kalın.